Fortunum hem seni ama yuvatiner. Koronavirüsü hep kapats mi arıca pauça naharucan. Xoruş neli çenelo mestul çentalis for. Hapakvenk kuri hasar agutunov. Forbesi merkuagan sermagrov. Ahatesat. Ahatesat kısan hazar. Tari çapov gumare. Ahatesileyin patrasteli. Ոկել լիճ, որով հետև մեր ասունները խմել ու կրի խնդիրնինք և ջուրը հոսում է մեր յուղի վերև սերի կոչված չարջետան համարս առածքում ոկել կարուսան ոկել լջագը, որը շանիստուս է եկել, որի պատը հանդվածը և ջուրը ես տարածքում ուղից դուրս է գալիս մեզ ծեղ լճակ սարքենք մեր երկու տեղով, որպեսզի ջուրը հավաքվի և ամառվա ընթացքում մենք այդ ինչ պատճառով ես էլ մենում եմ մեր առողջապահության նախարարության ռեկոմենդացիային խորհուրդներին և ձեզ խնդրում եմ մնացեք տանը դրա այդ իսկ պատճառով ես միացել եմ դեր որպեսզի դուք տեսնեք ինչ վիճակի է և որպեսզի այստեղ ջուրը հավաքվի և համարվա մենք չունենանք խնդիրներ անսուն ջրերում։